Ողջույն, Սիվիլնետում ձեզ հետ Արլին Օզինյանը։ Այսօր Թուրքիան ինչպես որ կահաղորդմանը իմ հյուրն է Երևանի պետական համալսարանի արևելագիտության փոխտեկան թուրքակետ Ռուբեն Մելքոնյանը։ Բարի կալուստ Ռուբեն։ Բարի։ Ռուբեն, անցած շաբաթ Թուրքիայի ամենակարևոր իրադարձություններից էր հայ մտավորական Էթիեն Մահչուբյանի նշանակումը, որը նշանակվեց վարչապետ Դավութոğlu-ի գլխավոր խորհրդականը։ Թուրքական մամուլը, ինչպես դու էլ հետևեցիր, այս նշանակումը բավականին կարևորեց, հատկապես նշելով Էթիեն Մահչուբյանի հայկական ձագումը, եւ նույնպես սա դիտեց Էրդողանի ապրիլ 24-ին կառուցողական ուղերձից հետո երկրորդ մեծ կառուցողական քայլը հայկական քաղաքականության շրջանակներում։ Դուք որպես թուրքակետ, դուք ո՞նց եք որակավորում այս նշանակումը։ Նախ ամենաառաջինը ես կուզենայի նկատենք, որ Էթիեն Մահչուբյանը Լեովին կամ նույնիսկ մասնակի չի արտացոլում Թուրքիայի հայ համայնքին եւ չի ներկայացնում հայ համայնքը։ Դուք շատ լավ հայտնի է, որ Էթիեն Մահչուբյանը համայնքային շատ խնդիրներից դուրս է եւ առաջին հերթին երևի իրեն ասոցացնում է որպես կաթոլիկ, հետո երևի որպես ծախակողմյան գործիչ, ամենայն դեպս նրա հայտարարությունները եւ նրա արձազրույցները լի են նման խոստովանություններով, որ նա հայ համայնքի մասնիկ չէ, ճիշտ է ծագումով հայ է, բայց իրեն ասոցացնում որպես Թուրքիայի քաղաքացի, եւ նման անձի նշանակումը որպես Թուրքիայի վարչապետի գլխավոր խորհրդական պետք չէ դիտարկել այդ հարթությունը, այսինքն ես չեմ կարծում, որ Էթիեն Մահչուբյանը ներկայացնելու է հայ համայնքի շահերը կամ փորձելու է ուրեմն այդ համայնքի կամ ընդհանրապես փոքրամասնությունների խնդիրների շահերի պաշտպանը լինել, այլ նա Թուրքիայի, այսպես ասած, տարած հայտնի մտավորականներից է, որը ունի որոշակի գաղափարախոսություն, որը մինչ այդ էլ բավական սերտ հարաբերություններ ուներ իշխող կուսակցության հետ, իշխանությունների հետ, եւ սա ուղղակի դե յուրը հաստատվեց այս նշանակումով, դե յուրը հաստատվեց այն կարգավիճակը, որ Էթիեն Մահչուբյանը ուներ դե ֆակտո, այսինքն Դավութոğlu-ի եւ մյուսների հետ սերտ հարաբերություններ, խորհրդակցություններ, երևի թե խորհրդատվություն, եւ այս նշանակումով ուղղակի հաստատվեց դա։ Ես կարծում եմ, որ Էթիենի նշանակումը ամեն դեպքում նշանակման մեջ քարոշչական երանգները շատ ավելի շատ էին, քան այն, ինչ կա իրականում, եւ մամուլի, այդ թուրքական մամուլի եւ երբեմն նաեւ թուրք պաշտոնյաների բուրըն արձագանքը, ես կարծում եմ, փոքրինչ չափազանցված է եւ չի արտահայտում իրականությունը։ Ռուբեն, իրականության մեջ Էթիեն Մահչուբյանը նման բնդում ունի, որ ինքը օգնելու է Դավութոğlu-ին, ասենք հայ-թուրքական հարաբերությունների շրջանակներում կամ առհասարակ համայնքային խնդիրների ոլորտում։ Կարծես թե սա թուրքական կողմից մեկնաբանվում է այս ձևով, դրանով իրենք ինչ են ակնկալում, աշխարհին ցույց տալ իրենց այն հարուստ Օսմանյան փորձը, որ Բեդության բարձրաստիճանները կարող են լինել քրիստոնյաներ, թե ուղղակի ցեղասպանության 100-ամյակից առաջ սա այն հերքողական քաղաքականության շարունակություններից է, ինչ ես կարծում։ Ես կարծում եմ, որ այստեղ մի քանի իրողություններ կան, որ իրար հետ այսպես սերվել են։ Առաջինը այն, որ իհարկե արտաքին լսարանի միջազգային հանրության համար շատ հետաքրքիր ներկայացում է, եւ թուրքական իշխանություններն էլ կարողանան շատ լավ փաթեթավորմամբ այս փաստը ներկայացնել, որ վարչապետի գլխավոր խորհրդականը փաստորեն հայ է, քրիստոնյա է, եւ սա Թուրքիայի տոլերանտության, անդուրժողականության հերթական դրսևորումներից է։ Մյուսը, որ Էթիեն Մահչուբյանը փաստորեն առանձնացրել է խնդիրների մեջ, որ հայկական հարցը այսօր Թուրքիայում առաջնային խնդիրներից չէ։ Եվ երրորդը, որ իհարկե մոտեցող 2015 թվականը իր հետ որոշակի այսպես զարգացումներ ու կանխատեսումներ է բերում, եւ կարծում եմ, որ Էթիեն Մահչուբյանը լրջագույն դերակատարում կունենա, կամ Էթիեն Մահչուբյանին որոշակի դերակատարում են հատկացնելու 2015-ին
Թուրքիայի իմիտացիոն քաղաքականությունը առաջ տանելու համար։ Ես չեմ կարծում, որ Էթիեն Մահճուկյանը կարողանալու է ինքնուրույն կամ հայանպաստ կամ օբյեկտիվ դիրքերից ելնելով որոշակի քայլեր անել։ Ես կարծում եմ, նպատակ չունի, նա դառնալու է թուրքական կարոշչության եւ թուրքական ծրագրի մի մաս, միգուցե անկախ իր կամքից։ Եվ նաև այն պատճառով, որ այն գաղափարախոսությունը եւ այն մտածելակերպը, որ Էթիեն Մահճուկյանն ունի եւ ի ցույց է դրել իր գործունեության ընթացքում, հենց թեկուզ նույն ակոսում, մեզ թույլ է տալիս պնդել, որ առաջնայինը երբեք հայկական խնդիրները չեն, հայկական շահերը չեն, եւ Էթիեն Մահճուկյանը շատ հետաքրքիր թուրքական իշխանությունների համար եւ հարմար կերպար է այդ պաշտոնը ստանձնելու եւ այդ դերը տանելու։ Կարևորը ներկայացումն է եւ կարևորը պաշտոնի անվանումն է, միգուցե եւ Էթիեն Մահճուկյանի խորհուրդների կարիքն էլ ոչ ոք չունենա, բայց ամենայն դեպս այդ պաշտոնը եւ դրա թմբկահարումը միջազգային ամբիոններում ես կարծում եմ թուրքական իշխանությունների մշակված ծրագրից մեկն է եւ ես վստահ եմ ուղղակի, որ մենք շուտով դրա արձագանքները կտեսնենք եւ դրա առաջին քայլերը կտեսնենք։ Էրդողանը արդեն հայտարարեց, որ բարի կամք է դրսևորում Թուրքիան եւ ուղղակի թուրքական քարոշճամեքենան մի փոքր ճգնաժամի մեջ էր, քանի որ այն ինչ որ նա թվարկում էր որպես բարի կամքի դրսևորում, 10 տարվա, 15 տարվա վաղեմության ինչ որ փաստեր էին, որ Էրդողանը սիրում է կրկնել ինքնաթիռի բացումը, չգիտեմ, հայաստանցիների այնտեղ աշխատելը, պատմաբանների հանձնաժողով, արխիվներ եւ այլն, որոնք երևի թե ինքն էլ ուղղակի չի հավատում, եւ կարծում եմ, որ նրա այս թվարկումների մեջ Էթիեն Մահճուկյանի նշանակումը նույնպես որոշակի տեղ կգտնի, նշելով, որ մենք այնքան տոլերանտ ենք, այնքան անդուրժող ենք, որ մեր երկրի վարչապետի գլխավոր խորհրդականը պաշտոն զբաղեցնում է ազգության պայ։ Լիքը խոսելու են այս մասին։ Կարծում եմ։ Իսկ Ռուբեն, կհիշես, մինչև 2005 թիվը շատ լայն տարածում գտած գաղափար կար, որ Թուրքիան ինչքան ժողովրդավար դառնա, ինչքան ժողովրդավարական կարգերը հաստատվեն Թուրքիայում, նույնիսկ Եվրոմիության անդամակրությունը, եթե իրականանա, Թուրքիան կլինի այն երկիրը, որի հետ Հայաստանը ավելի հեշտ կբանակցի։ Մի կողմ թողնենք, թե Թուրքիան Եվրոմիության եւ ժողովրդավարացման գործում որտեղ է գնում, այս նշանակումը մենք կարող ենք դրական համարել հենց Թուրքիայի ներքին լեզարանի համար, որ այսօր թուրք մարդը տեսնում է ու լսում է, թե հայը կարողանում է դառնալ խորհրդական, գլխավոր խորհրդական։ Մի կողմ թողնենք մենք մեզ, փորձենք ներսից նայել Թուրքիային։ Ինչ խոսք, շատ հետաքրքիր է, եթե այդ տեսանկյունից դիտարկենք։ Նախ այդ կարծիքը, որ Թուրքիան ինչքան ժողովրդավարական դառնա, այնքան ավելի հեշտ կլինի, դա ըստեղության դասագրքային ճշմարտություն է։ Բնական է, որ եթե հարևանը լինի ավելի քաղաքակիրթ, ուրեմն դու ավելի հեշտ կշփվես նրա հետ։ Եվ այդ տեսակետը երևի թե ամենաշատ քարոզող հայերից մեկը Հրանտ Դինքն էր եւ Ակոսը փաստորեն, որը լծված էր այդ գործին։ Ինչ վերաբերում է Էթիեն Մահճուկյանի նշանակմամբ այդ տեսակետի, այսպես ասած, հաստատման մասին, ապա եթե իրոք դիտարկենք շարքային Թուրքի տեսանկյունից, այո, ազգությամբ հայը զբաղեցրել է Թուրքիայում բավական լուրջ պաշտոն։ Եվ սա շատ, այսպես, նաև Թուրքիայի քաղաքացիների համար շատ հետաքրքիր, ինչ որտեղ նաև թուրքական այդ տաբուները կամ ստերեոտիպերը կոտրող մի քայլ կարող ենք համարել, բայց այստեղ չենք կարող մենք անտեսել կոնկրետ անձին, եւ կոնկրետ անձի նշանակումը չենք կարող համարել պատահական։ Եթե այդ պաշտոնում նշանակվեր հայ համայնքը ներկայացնող ցանկացած այլ գործիչ, միգուցե եւ մենք այս տեսակետը կարողանանք իրոք ասել, որ հաստատված է, որ այսօր Թուրքիան այնքան ժողովրդավար է, որ փաստորեն այդտեղ բարձր պաշտոններ զբաղեցնում են հայերը։ Եթե նախորդ խորհրդարանական ընտրություններում հայ պատգամավորության թեկնածուները, որոնց անունները շրջանառում, իրոք կարողանային որևէ կուսակցության ցուցակում ընդգրկվել եւ իրոք կարողանային դառնալ պատգամավոր, միգուցե մենք այդ մասին խոսենք։ Ոչ թե 15-րդ շարքերից այլ։ Բայց այստեղ մենք էլի գալիս ենք այն կետին, որ
Էթիեն Մահճուպյանը միայն անձնագրով է հայ ըստ էության, չբոլորովին չվիրավորելով նրան եւ հղումանելով հենց իր կարծիքին։ Էթիեն Մահճուպյանը ազգությամբ էթնիկ առումով հայ է, բայց այդքանով հայության հետ կապված նրա բոլոր աղերսները եւ բոլոր կապերը ըստ էության սահմանափակվում են։ Եվ սա, եթե մենք հաշվի չառնենք, կարծում եմ մեր դիտարկումը եւ վերլուծությունը սխալ հունով կգնա, քանի որ չենք կարող անտեսել, որ հաստատ նրա այդ մոտեցումը, Էթիեն Մահճուպյանի դիտարկումը, դիտանկյունը ընդհանրապես խնդիրների վերաբերյալ ըստ էության աշխարհակաղակացիական է, հա, գլոբալիստական է եւ չի բխում հայ լինելու իր ծագումից չի բխում։ Ուստի նա ոչ թե հայազգի խորհրդական է, այլ նա ուղակի խորհրդական է, որը էթնիկ առումով հայ է։ Ռուբեն, անկասկած դու էլ էիր հետևում այն տարիներին, երբ դեր Էթիեն Մահճուպյանը գրում էր Գուլենական Զաման օրաթերթի համար հետաքրքիր հոդվածներ էր գրում, ընթերցելով դու իրեն, մի կողմ թողնենք իրեն նոր պաշտոնը, ինչպես գիտնական էիր տեսնում, ինչպես հույնակագիր էիր տեսնում։ Ընդհանրապես Էթիեն Մահճուպյանի, այո, ես պետք է խոստովանեմ, որ հետևել եմ նրա հրապարակախոսական բնույթի գործերին, եւ Էթիեն Մահճուպյանը անխոս ինտելեկտուալ անձնավորություն է, Էթիեն Մահճուպյանը անխոս կարդացած անձնավորություն է եւ ունի վերելուծելու բավական լուրջ հմտություններ, եւ նրան հասու է եւ նա տիրապետում է տարատեսակ տեսություններին, կլասիկ գրականությանը, քաղաքագիտական եւ այլ փիլիսոփայական, բայց Էթիեն Մահճուպյանը որպես հրապարակախոս բարդ լեզվի կրող էր, եւ նրա այսպես հոդվածները ես կարող եմ ասել, որ իրենց մեջ պարունակում են մի փոքր ինտելեկտուալ շանտաժի տարեր, այսինքն այն մարդով, որ կարդում է Էթիեն Մահճուպյանի հոդվածները, կամ մի մասը չի հասկանալու, կամ պետք է լինի ինտելեկտուալ բավական զարգացած, եւ դա էլ նաեւ նրա այսպես ասած նշաձողն է, որ եթե դու քո ինտելեկտ այսքան բավարարում է, եթե դու տիրապետում ես այսքան ինֆորմացիա, եթե դու կարդացել ես, չգիտեմ, Հանտինգտոն, Քիսինջեր եւ այլն, եւ այլն, հասկանաս ես ինչ եմ ասում։ Եթե չէ, այսինքն այստեղ եւս այս քայլով նա ըստ էության իրեն վեր է դասում որևէ ազգային պատկանելի, եւ երբեւե, եթե նույնիսկ անդրադառնում էլ, դու շատ լավ գիտես, եթե նույնիսկ անդրադառնում էր հայության, հայ համայնքի, եթե խնդիրներին անդրադառնում էր, ապա ըստ էության դա տեսական հարթության մեջ մի փոքր ավելի անընկալելի հասարակ պոլսեցու համար այդ հարթությունը մեր դիտարկում, իսկ ինչ վերաբերում է, այո, Գյուլենական ուղղվածության այդ ընթերցում նրա աշխատելը եւ հիմա փաստորեն տեղափոխվելը, ես քո հարցի ենթատեքստն եմ փորձում ուրեմն հասկան, եւ նրա հիմա տեղափոխվելը փաստորեն Էրդողանի թիմ, ինչ խոսք երևի խոսում է նաեւ որոշակի ներքին ինտրիգների մասին եւ Թուրքիայի այդ դաշտում որոշակի վերադասավորումների մասին, եւ երևի թե առաջարկը Էթիեն Մահճուպյանին այնքան գրավիչ է եղել, որ նա մտածել է, որ այդ դիրքում միգուցե կարողանա իր այսպես գիտելիքները ավելի լավ ից ցույց տնել։ Իսկ Ռուբեն, վերջի հարցը, վերադառնալով ցեղասպանության 100-րդ տարի լիցին, այս քայլը Թուրքիայի կողմից ծրագրված համաշխարհային հանրության կողմից կամ մամուլի կողմից ո՞նց է անցկալվելու, ինչ ես կարծում։ Հստակ է, որ համաշխարհային մամուլի կողմից անցկալվելու է այն դիտանկյունը, որը Թուրքիան է ուզում, քանի որ համաշխարհային մամուլը, համաշխարհային քաղաքական, քաղաքագիտական շրջանակները կամ մանրամասները, չգիտեն, կամ չեն էլ ուզում իմանալ մանրամասները, նրանց համար կարևոր է այսպես արտաքին յան ազգանունով պաշտոնյան, նրա զբաղեցրած պաշտոնը եւ նրան նշանակող անձը, տվյալ պարագայում Թուրքիայի վարչապետը։ Այս երեք խնդիրներն են լինելու առաջնային, այն որ Թուրքիայի վարչապետը բարձրագույն պաշտոնում նշանակել է հայազգի անձը, եւ մնացած խնդիրները, ես կարծում եմ, նրանց հետարկության դաշտից դուրս են, եթե անգամ գիտեն այդ խնդիրների մասին, ապա վստահ եմ, որ այդ խնդիրները որևէ անդրադարձ չեն ունենալու, քանի որ միջազգային հանրությունը, համաշխարհային մամուլը, գերտերությունները, արմության տերությունները երբեմն իրենք են սիրում խափված լինել Թուրքիայի քայլը պաստորեն նպատակին հասնելու։ Ես կարծում եմ, որ Թուրքիայի այս քայլը իր նպատակին հասնելու է, գոնե արևմտյան ճակատում կամ համաշխարհային ճակատում, ուղղակի ես ուզում եմ կամ ցանկանում եմ, որ Թուրքիայի այդ քայլը
մեր ճակատում, հայկական ճակատում, եւ հայաստանյան եւ Սփյուռքի եւ ինչու՞ չէ նաեւ Պոլսի այդ նպատակին չհասնի, չծառայի եւ նաեւ կանխատեսում եմ, որ Թուրքիայի քայլերը այսքանով չեն սահմանափակվելու եւ մինչեւ 15 ապրիլ եւ մենք երևի թե ականատես կլինենք այլ քայլերի, մի փոքր ավելի ոչ այսպես սկանդալային, մի փոքր ավելի համհամես, բայց ամենայն դեպքում քայլեր կկատարվեն եւ հիմա էլ արդեն կատարվում են։ Մեզ սպասում են հետաքրքիր ամիսներ, ես համոզված եմ շատ զրուցելու բան ենք ունենալու Ռուբենկով։ Ես նաեւ ուզում եմ առանց ավելորդ ուրեմն անհամեստության ասել, որ երևի թե քո հաղորդման շնորհիվ էլ հայաստանյան հասարակությունը ավելի լավ է ճանաչում Թուրքիան եւ նաեւ ներդրումներ խնդրի։ Շնորհակալություն Ռուբեն հետաքրքիր հարցազրույցի համար։ Այսօր իմ հյուրներ Թուրքակետ Ռուբեն Մելքոնյանը, հետևեք CV-net-ին։